Երկչուհի Անայ Սիմոնյանն այս պահին գտնվում է Նյու Յորքում։ Վերջինս բազմաթիվ սթորիներ է հրապարակում իր առօրյայից։ Երեք Անահիտ հրապարակում է արել, որում վերջինս քանդել է իր տապատի կոճակներն ու այդպիսով ցույց տվել ներքնազգեստը։ Հավելենք, որ Անահիտը հաճախ է հրապարակում նրանում իր Instagram-յան էջում Հայկոյի մասին։ Նա երբեմն այցելում է Հայկոյի գերեզմանին, ինչի մասին կիսվում է իր էջում։ Գիտեմ, մեզ հետ ես, մեր մեջ, այսպես է Անահիտը խոսում Հայկոյի մասին։ Հավելենք նաև, որ վերջերս Անահիտը նշում էր որդու տարեդարձը։ 11 տարի առաջ այսօրը ես պատրաստվում եմ կեսարյան հատման և հիմա սիրտս բաբախում է այնպես, ինչպես այդ ժամանակ։ Չգիտեմ, թե Արմանը ինչ մասնագիտություն կընտրի, բայց ես ուզում եմ, որ Արմանը դառնա ինքնավստահ, բարի և լավ մարդ, գրել էր Անահիտը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թեպերի, որովայնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։